ստիրո ճանուրը փառավորվի, սրբոց ներկայությունից վայրի մեջ կա, Աստված խոստումներ ատաղել, եւ այդ խոստումներ այո եւ ամեն փառավորվի իրավունքը։ Մի քանի հարյուր հոգի են տերստել այլախոսքի համաձայն, բայց իմ հորդորս մեկն է, փորձավորդու է մտնես դա ներկայության մեջ։ Տերը գա, շատերի համար գա, բայց դու ուզեցի, որ քո համար գա։ Այդ իրոշ մոտեցումը, եթե կպավքես, հոգու կաշվային կկենթանացնի, փառավորվի իրավունքը։ Մենք շատ հաճախ մեր արժանիքներով ենք փորձը մոտենանք իրոջը, ու մոտենում ենք, բայց ինքը մեզ չի մոտենա։ Մեր արժանիքներով չի, որ դերը դիմես մոտենա, գիտեք երբ ասածներ։ Դու փորձի մոտենաս Հիսուսի արյան արժանիքներով։ Եբրայեցին 10:19 համարում գրված է, համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնելու Հիսուսի արյունով։ Սա է մեր իրավունքը, սա է մեր համարձակությունը, թող իրանունը փառավորվի։ Իմ սրտի մեջ երկու համար կա, պետք է արդեն մեր վտարություն եմ տալու իմ կյանքից, որը իմ հետ է եղել։ Նախ կուզեմ կարդալ Եբրայեցին 4-րդ գլուխ 12 համար, Եբրայեցին 4-րդ գլուխ 12 համարը։ Վասնզի Աստծո խոսքը կենթանի է ու զորեղ, եւ ամեն երկարի սուրեն կտրուկ, որ կթափանցի մինչև շունչը, հոգին, հոդվածները, ծուծը, կքնե սրտի խորհուրդները ու մտածումները։ Հաջորդ համարը, որ կուզեմ կարդամ, կարդալու եմ Սաղմոսած գրքից, Սաղմոս 107-ի 20 խոսքը։ Իր խոսքը կգրկե ու կբժշկե զամոնք, ու կազատե զամոնք իրենց գործանումից։ Տեղբաներ, գրեր Աստծո խոսքը կենթանի խոսքը, եւ իր ամեն շտազորություն կարաթափանցի ամեն մեկի հոգու աշխարհը։ Կա հոգևոր բժշկություն, եւ կա նաեւ մարմնավոր բժշկություն։ Ստեղ մենք ապացին իր խոսքը կղրգե ու կբժշկե զամոնք, ու կազատե զամոնք իրենց գործանումից։ Ես գիտեք ինչ եմ ապրանում, որ մենք շատերս ունենք հոգևոր բժշկության տարիք, շատ շատերս, բայց Աստծո խոսքը դարձիր է, ցանկացած իրավիճակի մեջ ունի զորություն իրագործ անելու փառավորվի իրոջանունը։ Հիմա այսօր, որ մենք հավատվել ենք, դու ուզեցի, որ այդ բժշկությունը դա քո վրա, որ կարնաս մտնես տիրոջ կենտրոնության մեջ, սատանան չի գիտե ոնց է քեզ կապել, որ դու արժանի չես, որ Աստված քեզ չի սիրում, որ ինքը քեզ թողել է, ինքը քո աղոթները չի լսում, ոնց է քեզ կապել, ես չի գիտեմ, դա դու նայա, այսօր Աստծուս խոսքը քեզ ուղված, որ այդ խոսքը կենթանի է։ Որպես այս խոսքը գրած, եթե կապնեք էր Երևան մայրը թողի, ես ձեզ բնավ չեմ թողի, դու ընդունա Աստծո խոսքը, որպեսզի բժշկություն գտնես։ Ես ուղղակի իմ կյանքից իհարկե մոտ մարմնավոր բժշկություն ա եղել, բայց առաջ եղել ա հոգևոր, ես ուզեմ ես վկայությունն ասեմ բոլորի շինության համար։ Անցած տարի մարդ ամիսներ ես ունեցա առողջական շատ ծանր վիճակ, շատ վատացա, որոշեցի գնամ ստուգվելու, գնացի Երևան ստուգվելու, ավելի Ստամոս, վերջը Ստամոսի ստուգման ժամանակ, վերջը հայտնաբերեցին Ուրուցք հետագրաֆոտի մեջ, ու ես այդ ժամանակ էլ ցավերի մեջ էի, ես չէի նայան, ով կա տեղ, ձևարկիր չէր, բժիշտն ա, անհավատ ա, անծանոթ ա, ես տիրոջն էի կանչեմ, ոչ թե որ ընդ բժշկի ուղղակի էլ ցավերից, ամնա ասեց հավատացյալ ես, ասեցի հա, ասեց պարոն հավատացյալ ես, ես բաները խի ապրեք կատարվեն, խի այս հիվանդությունը քո մոտ, ասի բժիշտ գիտես ինչ կա, ես Աստծուն չեմ հավատացել, որ ես երկրավոր կյանքի մեջ առողջ չլինեմ, հիվանդություն չունենամ, ասի մարմինն է, քո մարմինն է, նույն մարմինն ա, նույն ենթակայ ապականվելու, ենթակայ հիվանդանալու, ասեցի ես Աստծուն հավատացել եմ, Աստծուն պաշտում եմ հավիտենական կյանքի համար, ես տեսա ոնց որ տենց հակառակորդը, ես բժշկի վրա սենց
他的拉布提托基里面，我们可能也可能看看嘛，阿斯玛吉德索罗斯卡乌查尔罗拉卡，我们在做那个库里那个，那卡梅拉有哪一类？我也是西皮罗奇帕拉罗的，我们上面看那个拉里森顿，我们去巴尔马维耶的巴黎，我们都上那巴黎帕拉罗的门，皮罗奇，乌帕拉罗的罗夫，卡特斯图里钱达兰。որ հակառակորդ ինչ-որ մտքեր բերիմ ընձի։ Եկա հասապում է դիսկը ձրկս էր, ասեցի պայնի միատ ես էլ նայմ։ Դրեցի դիսկը նիմա նայմ ու տեսնը հետ, որոսկը պարս, նա սատանան սկսեց մտքեր բերել, ինչ մտքեր էր բերել, թե որ ռատես ինչ ես ընելու, մահանալու ես։ Հիմա ես նայմ եմ մահանալու չեմ վախենամ, դասպնդեր գիգան թոմոտ, մեկ էլ ուրիշ մտքեր ապրելու, բայց 7 երեխ ունում ես թողալու, ունեմ 7 երեխա։ Բա որ մահանասին չալներ ու սկսվալ մտքի հարցակում։ Մեր չեմ ուզում այդ մտքերը գա, բայց այդ պատերազմ այդ կրիպը գնումով, ես աղոտք եմ անցնքեր, մեկ էլ ուղղել եմ սենյակ, աղոտք եմ անեմ, ու աղոտք եմ անեմ ոչ թե որտեղ ես հիվանդությունից բժշկատեր, աղոտք եմ անեմ ես մտքերից ինձ ազատա, որտեղ իմ համար ավելի դառն էր այդ մտքի պատերազմը, քան այդ իմ հիվանդությունը կամ այդ ցավերը, ու տենց աղոտք եմ անեմ, ես դոհանում եմ Տիրոջից, որ ընդամենը տևել է երկու օր այդ պատերազմը մոտս, դե ինչով դի սատանան դարձնի մահվանով չէ։ Ու երկրորդ օրն էր երեկոյան, երեք երիտասարդ եղբայրներ եկան երկում, ոչինչի ստերյակ չեն, նորի երիտասարդ եղբայրներ, ծառայող չէին, այդպես սպասավոր պատասխանատու եղբայր չէին էլ։ Եկան մեր դումս տան զրուցեցին, ես ոչ մեկին չէ ասել դրա մասին, պիտի գնամ, ասեց աղոտ քանենք, որ էդ հանգը։ Ու էդ արդքիր է, երբ որ աղոտ քարինք, աղոտ վերջացավ, եղբայրներից մեկ ասեց Ռոման ասպեր, ասեց տերը սրտիս մեջ խոսք դրեց, որ քո համար կարդան։ Ասեցի կարդ հաղկրես, ես հիմա այդտեղ եմ կարդալու, եղբայրներ քույրեր, ես ասեցի չէ, որ սուրբ գրքի մեջ կարդացի, որ տերը իր խոսք ու արկմա ճշմարտ։ Գիտեք, մեր վրեջ եղբայրը Լուսահոգին շատ էր ասում, առաջ հոգևոր բժշկություն։ Ասում է, որ հոգևոր բժշկությունը դալում, ամառնավորը հետևից կանում, եղբայրներ քույրեր, իրականում, այսօր քո բժշկություն կատարվի, շատ հարցերի մեջ կա, գիտեք, որ մենք բժշկվելու կարիք ունեն, ոմանք վախերի մեջ են, ոմանք տարբեր պրոբլեմների մտքերի մեջ են, Հիսուս ուզում ա քեզ բժշկի, ու այս խոսքերը, որ ստեղից խոսվում ա, կենթանի խոսքեր ա, որի մեջ կա զորություն, այս խոսքերը սովորական խոսքեր չեն, կենթանի Աստծո խոսքերն են, հարավորվի իրանը։ Ու կարծում եմ դախավորած 6-րդ գլուխ տան 3 խոսքից։ Ասեց ես համարը տերը սրտից դրեց, որ համար կարդան, հիմա կարդում եմ, ասեց տերը ուղակի սրտից դրեց, ես համարը կարդան, խաղությունը դա քեզի, մի վախնար, պիտի չմեռնես, թող Տիրոջանունը պարտվում է։ Եթե բաներ գրեմ, նա անգես բան ասեմ, ես այդ պահից, այդ վարկանից սկսած, ես ստացել եմ հոգևոր բժշկություն, հոգևոր բժշկություն, ու ես հիմա պարտել եմ մտքերը չի թարջեմ, այն է մտքի հարցակում չկա իմ վրա, ու ես ուրախանում եմ, ասպետ էր պարկես, որ թող խոսքեն կան զորավորա, որ մի վարկյանի մեջ կարախըքրի, թող իրանում է պարկորվի։ Բայց գիտեք ինչ տա, սատանում ես չի, որ իրա զենքերը վայրադնելու, ինք հետապում դեպի, ասի ասպետ է 4 համիս հետո որ ես գիգա ստուրվես, իրակերակով դետերը պտի ուղարկի, թե չէ։ Անցավի կարջ ժամանակ, եղբայրներից մեկը մոտեցավ ինձ, ասում է Ռոման ախպեր, ու ինձ թե ասում ես դերին, հիմա երբ որ եթե ասեց, սատանան միանգամից պիտ բերեց, ես ասեցի գիտես ինչ կա, երբ որ ոչինչ չասեցի, ես խոսքը բռնեցի, ասեմ Ռոման խաղությունը նա քեզ մի վախնա, պիտի չմեռնես, թող իր անունը փառավորվի։ Անցավ որոշ ժամանակ, մի ուրիշ եղբայր նույն բան ասեց, ընթաց, ընթաց, հիմա սատանան իր կրակով դետերը ուղարկելու է, որ քո հավատքը կոտրի, բայց դու հավատա Աստծո խոսքին, գիտեք,
հենց Աստծո խոսքն է կենթանի, առանց հավատքի, անհնարին է, որ մեկը Աստծուն հաճելի լինի, եղբայրներ քույրեր, բռնալ Աստծո խոսքը, երևույթը մի բռնալ, երևույթ հիմա կարողա, ես հոգևոր բժշկության մասին եմ ասեմ, հիմա դու կարողաց ենք ես գալմաղոտ քանելու, դու տեր մեզ իրոշ ներկայությունը չկա, ու Սատանան բերմա չէ իրա կրակող մտքերը։ Մերժա, բռնա Աստծո խոսքը, որ ինքը քո սիրող հայրենայրանն է փառալում։ Երբ որ ես պատերազմը այդ պահին գալան էր, ես Աստծո խոսքով դեմ էի դրան։ Ու այդ օրերին դժվար էր, գիտեք, այդ միտքը միշտ հետ ապնդում է։ Բայց ես արդեն ապրում էի ազատ, ազատ Աստծոս, ես սովորական, հա, ոչ միտք էր գալան մեր ուղղությամբ, երբ որ դեմ սնատ եղբայրները եղավ հետ երկու դեպք ասեցին, դեմ դրեցին անցան առաջ։ Հիմա պաշտամունք են, կողցել եղբայրները ձեռքերը դրած, ոտք են անա, մանձին միտք է կավլ է ձեռները աշկերը բացա, ձեռները գույնին նա, դես ձեռները ինչ դեղին նա։ Հիմա բացել եմ, նայն եմ իրականում դեղին նա, նա եմ եղբորս կովի աղոթով եղբորս ձեռքին, նա եմ դեղինը, իրա ձեռքերի գույնը, դեր ինչ, հիմա դեր ինչ աստեմ ամ զիրա խոսկը, դու դեր ինդիր, թով իրա անունը թարավորվի, անցան գետ ամեն ինչ, անցավ կար ժամանան, հետ պատ կուրիք վրեզ երաստեսնը, եթե չեմ սկալվում դեկտեմբեր ամիսն է, թե նոյեմբեր ամիսն էր, չէ դեկտեմբեր ամիսն էր, հիշեցի, որտեղ ծննդյանը սորն էր, զանգել էին, տենց որոշ մարդիկ շնորավորում էին, մի քույրիկ զանգեց, ասոտ Ռոման աղբյուրը, թո վրա երազ եմ տեսնը, չգիր եմ պատմեմ, թե չպատմեմ, ասեցի պատմա, դեր ժամանակի հիշեք մեր Երևանի վրեժախորեր օրերն ընջել, ու ինչ ասեմ, ասեմ, այ երազ տեսա, երազի մեջ վրեժախորեց հետո դու երում եմ, Սատանան որից սկսեցնի գնել, ասում է, քույրիկը մշտի բանքով ասում չգիտի, չգիտի դու ինչ դժվարություն ունես, բժիշկների ինչ դիագնոզ են քեզ տվել, ու ասում եմ, թե ես մերժեմ եմ այդ միտքը, որտեղ ես հաստացել եմ ու հավատացել եմ, Աստծուն ծեղած երազ կնի տեսիր, կայքնություն, երբեք մարդ ներսը կարության չի անդակարատը, առավորվի իրոշտանում, դուք ճանան չեք որնա տիրոչից, երը դու տեսը դի տիրոշ միտնա, թե չէ, թանշուտ է մտքերին մի հավատա, էդ եվ պանից դարավ Սատանան բարի, էդ եվ պանից դարավ բարի, իրա սթության մտքերինա, մերժա Հիսուսի անունով, էդ մտքի տերստանում է հատալան մեջը, անցավ մի կար ժամանակ մի ուրիշ քույրի գերած տեսավ, մաղոթում էի քո համար, Սպատենց պերիմ սրտինքը չգիտեր էդ ամեն ինչի մասին, ասկեն մեջ դրվել էր քո համար աղոտ քանելու, ասկա տեսա երազի մեջ, որ դու հիվանդ էր ու տեսա, որ դերեք ես բժիշկ մատարա, որ իր անձան, ու էդ ինձ ինչ ավեր շինեց, անցավ երկար տարի ու կես, ես չեմ ուզում շատ պանրաստեմ, մեկ ինս ասկա գենաստուր վիմի, չորս ամիս հետ էր հեստ ուտեի, էդ դիսկը ինչ է մտմունը դրացա, այդ, ոնց որ ասմային հաղականջի հետը վեքիցըն, մեր կարասկում ենց էրավ, իմացա մի ատքույրիկ, նաց ես կումելա, ստամոքսին տորոս են հայտնաբերել, ստատանի դա կրատով մետել է ու արկեց, արվես եմ խանետում եմ սկումբել, մի նպատակի համար, որ դիզի իրոշ պարկը ծարկնեմ։ Գիտեք ինչ տա, միջև երջուլակյան հետ ստրվով Սատանան։ Հիվան դանոցի մեջ արդեն տարան, նարկոս տվեցին, ստուգեցին, հետ այկանս տա, որ պատը ստանան, դա ասեմ միջև երջուլակյան հետ ստրվում եմ, բայց ես միջև երջ բրնեց Աստծո խոսքը, որտեղ Աստծո խոսքը կենդանի ապատավոր վիրանում է թորջ, ոտ մի ամիս առաջ եմ ստուգել, բոլոր պատասխաներ մեկ իրանալ, կարավոր Հիսուսը իրոշ արդն եմ պատում, ես դավը չեմ, ուակի երբ որ խոսքը հայտնված, այդ խոսքը բժշկեց իմ ողբ աշխարը, իմ համար հավատացեք անկեղծ եմ, ասեմ, առաջ բժշկությունը կարևոր է ոգևորը, գիտեք, ես երբ որ եմ ճաշակի էր դարբությունը, այդ մտքի հարցակումներ է տարապանքը, բայց երբ որ ես խոսք հայտնվավ, որ մի վախեցի խաղությունը նաքես, իրի չմերնես, այդ սատանայի բոլոր ստերը ոչ ու չացավ Հիսուսի առաջոտ, ու իրանումը պարավորվի, երբ ասարդներ ես ամենք անգներ են աղոտքի որդորս մեկնա, որ սատանայի ստեր ինտեղ ու իդուր աստեղ խոսքի ինտեղ, գիտեմ ինչին, որ իմա կանգնելու ես աղոտքի, ինձ ուտ մրքերակեց բերե, ինքը ստության հայրնա,
Ներժյա Հիսուսի անունով, բռնած ստացող խոսքը, որ կենդանի է, երբ որ է ամեն կաղոթքին։